Parevces Aramidian Hayastani Pedagan Herustadesutyan Yeteri Lureru Hertagan Togargumne Aisor Yeterov Aramidian Hayastani Askayin Jogovi Haydararutyuna Azerbayjani mech deghi unetsats zoravarjutyunneren hedo zorko ampoghchagan tush che pervats arachnaki dzen Dikran Abrahamyan New York-i mech hantibumu gayatsats e Israeli pedagan gordzichnere chen tsangar entunil irents megavorutyuna rusagan il 28-avi gordzanman hamar Menk kskushatsnenk Suryoten voreve hartsagume Բաղեշի մեջ հրդեհ բերնգված է։ Ավերակներու միջը ֆիլմը Սան Սեբաստիան գինոպարադոնին։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի 2018 թվականի օրենսդիր մարմնի ընտրությունները ցերաչակցություն են տեխնազուներուն, տեխնազուներու ցանգը։ Հարսաթերթիկին դակ հղումներով ցերնախնդրած դեզվով գծածվի դվյալ հղումը, որով գծանոթանակ թե ինչպես կրնակ աճակցիլ ցերնախասիրած տեխնազուին։ Հարսաթերթիկին վրա, առաջին դողին վրա մուտքակրեցեք ցերնախասիրած տեխնազուի մականունն ու անունը։ Այնուհետև լրացուցեք ձեր անձնական դվյալները, որպեսզի դառնաք Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այդպիսով ձեր աջակցությունը կհաստատվի և դուք իրավունք ունենաք մասնակցելու խորհրդարանական ընտրություններուն, իմանալով, որ կրնաք միակ մեկ տեխնազու աջակցիլ։ Դուք կրնաք կարդալ յուրաքանչյուր տեխնազուի գենսակրությունը, առցանց ցեղմելով ստորև հղած տեխնազուի մականունը։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հետագա օրենսդիր մարմնի ընտրություններու տեխնազուներու բարձրագույն ցանգը։ Ադրբեջանի մեջ օրեր առաջ տեղի ունեցած լայնածավալ քորզնական մարդավարական զորավարժությունները թեև ավարտված են, սակայն անգեյետ զորք ամբողջական թուրք չփերված առաջնակի ձեն։ Փոխարեն Ադրբեջանը սպանալիքներ գհնչեցնե Արցախի մեջ ռազմական օթուժի ուսումնամարզական վարժանքներուն թեմ։ Զորավարժությունների ընթացքին Ադրբեջանը լարված կբահեր Արցախ-ադրբեջանական սահմանը։ Նշենք, որ երեկվնեի վեր Ստեփանագերդի մեջ մեկնարկած Արցախի ռազմական օթուժի ուսումնամարզական վարժանքները պիտի դևեն 3 օր։ Այս վարժանքներուն ներկայացած են օթանավներու եւ ուղղաթիրներու մեկական ստորաբաժանում։ Ավելի վաղ Արցախի պաշտպանության բանակը հաղորդակցություն տարածա ձեր դեղեկացնելով, որ պաշտպանության բանակը 2018 թվականի մարտական պատրաստության ծրագիրին համաձայն սեպտեմբերի 25-ին 28-ը մարտական օթանավներ եւ ուղղաթիրներու ընդգրկման պաշտպանության բանակի օթուժը ուսումնամարզական շրջաթերիչներ պիտի իրականացնե։ Ուսումնամարզական շրջաթերիչներու նպատակն է գդարելակորձել ընդգրկված անձնագազմի հմտություններն ու բարձրացնել անոնց մարդական պատրաստության աստիճանը։ Մինսկի խումբի համանախագահներ Իգոր Բոբովի, Ստեֆան Վիսկոնդի, Անդրու Շոֆերի միջնորդությամբ եւ մասնակցությամբ Նյու Յորքի մեջ տեղի ունեցավ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի եւ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամետյարովի հանդիպումը։ Հանդիպումը սկսեցավ նախ ընդլայնված ձևաչափով, ապա արտգործնախարարները առանձնազրույց ունեցան։ Արդակեն Գորձոս նախարարը վերահաստատեց Լեռնային Ղարաբաղի հագամարդության բացառապես խաղաղարկավորման վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումն ու մոտեցումները։ Դեղի ունեցավ միտքերու օգտակար փոխանակում հիմնահարցի ղարկավորման շուրջ ուղղված դարաձաշրջանի գայուն խաղաղության հաստատման։ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը չորեքշաբթի հանդիպած է Ռուսաստանի երկրորդ զինգեր Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպումը դեղի ունեցած է Նյու Յորքի մեջ Մագի գլխավոր վեհաժողովի 70-րդ նստաշրջանին Ձիրեն ներս։ Քննարկված են երկոմ եւ դարաձաշրջանային օրագարկի շարքը արթիական հարցեր։ Հատուկ ուշադրություն հատկացված է միջազգային համաժողովներու շրջանագեն ներս հայ-ռուսական գործակցության ըստ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարի տարածված հաղորդակցության մեջ։ Զորապ Մնացականյանը հանդիպում ունեցավ Հնդկաստանի արտաքին գործոստնախարար Սուշմա Սվարաջի հետ։ Զրուցակիցները համագործակցի էին, որ հազարամյակներով խորք են եղող եւ փոխադարձ հարկանքի ու վստահության վրա հիմնված հայ-հնդկական հարաբերություններուն մեջ արգա է մեծ ներուժ, առավել հավակնոտ ծրագիրներ ներգրավելու եւ փող շահավետ համագործակցությունն առավել կորզնական ճաշ տեղափոխելու համար։ Այդ առումով արդակին կորզոս նախարարները ընդգծեցին փոխադարձ Փարսաստիջան այցելություններու եւ արդակին քաղաքական քերադեսչություններու միջեւ բարբերական խորհրդակցություններու գայացման էական թերը։ Երկու օրագարկի հարաճմաղման կորձին երկուստեք մեծապես կարևորվեցավ հայ-հնդկական միջակարավարական հանձնաժողովի կորձունեությունը։ Իսրայելի պաշտոնյաները դակավին չեն ցանկանար ընդունել իրենց մեղքերը սեպտեմբերի 17-ի միջերկրական ձովի վրա ռուսական իլ 20-ի անձնագազմի մահվան համար։ Վաղի իսրայելյան 9-րդ ալի հերոստատեսության եթերով բիդի ցուցադրվի պաշտպանության նախարար Ավիկտոր Լիբերմանի ելույթը, սակայն ելույթեն հատված մարդեն հրապարակված է հերոստ ալիքի Facebook-յան էջին։ Եվ այս հատվածը բադահական չէ։ Լիբերմանը մեկ անգամ եւս կհիշեցնե, թե ռուսական օտանավի գործանման համար բադասխանատվությունը ամբողջովին ինգազե Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադի եւ անոր բանագին վրա։ Մենք վերջին քանի մդարիներու ընթացքին 200 անգամ հարցագում կորձած ենք Սուրիո տարածքի, Իրանի եւ Հուզբալլա թիրախներու վրա, եւ ոչ մեկ ռուսին որ չէ դուժած։
Հետևաբար մենք շատ խիստ կբահբանենք բոլոր պայմանագրերը, բոլոր շփումները, բոլոր հանդիպումները ռուսական գողմին հետ, փոխգործակցության բոլոր գետերով։ Դարօրինակ VDLR, որ 2018 թվականի ընթացքին մենք խախտեինք զայն, ըսած Էլի Բերմանը։ Ռուս փորձագետ Անդրե Գոշկինը գհամարե, ա Վիկտոր Լիբերմանի որոշակի փաստեր գործե օգտագործել մեկ անգամ եւս շեշտելու իրենց անմեղությունը, սակայն բոլորը գիտեն, թե ռուսական գոմը փերած է անհերքելի աբացույցներ իսրայելյան գոմի մեղավորության մասին։ Միևնույն ժամանակ դվյալ հայտարարությունները իսրայելյան գողմ է գսերեն Ռուսաստանի և Իսրայելի բարդ իրավիճակի մեջ գտնվող հարաբերությունները, երբ անգեղծ ասած, այդ անհրաժեշտ չէ, ընդհակառակը պետք է ցկտիլ ընդհանուր եզրեր գտնելու բարդ հարցերու թյուրին լուծման համար։ Անվտանգության խորհրդի նիստին խոսելով ռուսական դիվանագիտության ղեկավարը նախազգուշացուց ծուրյոթեն որևէ հարցակում կատարել է, ինչալ ըլլա թերթաբաջարը։ Չորեքշաբթ երեկոյան Ռուսաստանի արտաքին գործոս նախարար Սերգեյ Լավրովը ելույթ ունեցավ անվտանգության խորհրդի նիստին, զորգվարեր Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը։ Անդրադառնալով միջուկային համաձայնագիրի մասին Թրամփի ելույթին, Լավրովը հայտարարեց. Ամերիկյան Միացյալ Նահանգներու դուրս գալը Իրանի միջուկային ծրագրին շուրջ Ժնևյան համաձայնագիրեն մեծ վտանգ կսպառնա երկրի մոլորակի վրա միջուկային զենքի չդարձելու գանխատրույթին և գխաթարե քիմիական զենքի դարձման գանխարկելումը։ Ան նաև վերահաստատեց Ռուսաստանի աջակցությունը Իրանի միջուկային ծրագրին վերաբերող 2015 թվականի համաձայնագիրին։ Անոր խոսքերով, Ոշինգտոնը մեկ կամ մյուս ձևով արգել կհանդիսանա միջին արևելքի միջուկային զենքերը զինաթափելու որևէ համաձայնության։ Անվտանգության խորհրդի նիստին ռուսյոյ դիվանագիտության ղեկավարը նախազգուշացուց ծուրյո վրա որևէ հարցակում կատարել է, ինչալ ըլլա թերթաբաջարը։ ԱՊԳ-ները նույնիսկ սորված են, թե ինչպես պետք է քիմիական զենք պատրաստեն ծուրյո մեջ ավելցուցան։ Բաղեշին հանքապետարանը սեպտեմբերի 22-ին այս տարածքին մեջ ռազմական օպերացիաներ անցկացնելու համար Բաղեշի որոշ շրջաններուն և քյուղերուն հայտարարած է արդագարգ թրություն։ Բարեդային ժամ հայտարարած տարածքներուն մեջ հրտեհ բռնկված է։ Հրտեհներու մարման համար չի ձեռնարկվիր ոչ մեկ քայլ, այդ իսկ պատճառով հրտեհը մեծացած է։ Բաղեշի հանքապետարանը սեպտեմբերի 22-ին Բաղեշի որոշ շրջաններուն և քյուղերուն մեջ հայտարարած է բարեդային ժամ։ Գարին ռեժիսոր Օժան Ալպերի գլխավորությամբ նկարահանված Ավերակներու միջև ֆիլմը, որը երիտասարդ Փանաստեղծի աչքերով գբատմե Սուրի և Ջիզրեի մեջ տեղի ունեցած ավերվածությունները, գցուցադրվի եվրոպական ամենագարևոր կինոպարադոններն մեկուն Սան Սեբաստիանի 66-րդ կինոպարադոնի շրջանակներուն, գահայտնե Մեզոպոտամիա Աժանսի .com-ը։ Օժան Ալպերի, ով հայտնի է ֆիլմերեն Քարուն, Աբական երկար գդևե եւ Կամուհի շողությունները ֆիլմերով, վերջին կարճամետրաժ անիմացիոն ֆիլմը գցուցադրվի 66-րդ Սան Սեբաստիան կինոպարադոնի շրջանակներուն։ Կինոպարադոնը մեկնարկած է սեպտեմբերի 22-ին եւ գդևե մինչեւ սեպտեմբերի 29-ը։ Սան Սեբաստիան կինոպարադոնը Եվրոպայի մեջ ամենակարևոր կինոպարադոններու ցանկին մեջ կգտնվի։ Ֆիլմի մեջ երիտասարդ Փանաստեղծի աչքերով կներկայացվի Սուրի և Ջիզրեի մեջ տեղի ունեցած ավերումները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ գազունիներու բարը։Տեսահոլովակյան փոխտական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բարձրագույն գայքեցեն։ Մնացեք խաղությամբ։